Միշարք երկրներ նախկինի պես փորձում են ապակայուն անցնել իրավիճակը Լեռնային Ղարաբաղի շուրջ եւ Ռուսաստանը տեղյակ է Մոսկվային տարածաշրջանից դուրս մղելու նրանց փորձերի մասին։ Դաշնության նախագահի մամուլի խոսնակն է այդպիսի հայտարարություն արել, վստահեցնելով, որ միայն Ռուսաստանն է ի վիճակի երաշխավորել խաղաղություն եւ կայունություն Հարավային Կովկասում։ Դմիտրի Պեսկովը անդրադարձել է նաեւ ՀԱՊ գագաթնաժողովները բոյկոտելու պաշտոնական Երևանի ձևավորած ավանդույթին ու ասել է, թե Ռուսաստանը հույս ունի, որ որոշ ժամանակ անց Հայաստանը կվերսկսի լիարժեք մասնակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության միջոցառումներին։ Есть позиция Армении, она хорошо известна. Հայաստանի դիրքորոշումը շատ լավ հայտնի է, բայց բոլոր հարցերի շուրջ չէ, որ մենք կարող ենք համաձայն լինել։ Բոլոր երկրները միակարծիք են այս դաշինքի հետագա ամրապնդման եւ զարգացման անհրաժեշտության հարցում։ Мы надеемся, что именно таким путём мы пойдём. Ուստի մենք հուսով ենք, որ սա այն ճանապարհն է, որով մենք առաջ կշարժվենք, եւ որ մեր հայ գործընկերները նույնպես ի վերջո կվերսկսեն իրենց ընդլայնված մասնակցությունը ի նպաստ կազմակերպության։